Ես ընդհանրապես Պարտենյան եմ, ծառայում եմ ռազմական ոստիկանության Երևանի բաժնում որպես վարետային ծառայության պարեկ։ Պարոն փոխնդապետ, վարետային ծառայության կարգախմբերը հրահանգավորման շարված են։ Վարետային ծառայության պետ Մայոր Մարկարյան։ Ռազմական ոստիկանության պարետային ծառայության ճանապարհային պարեկների շարքում կանանց ոչ հաճախ կարելի է հանդիպել։ Մարինե Արտենյանն իր օրինակով կոտրում է այդ կարծրատիպը։ Նա պարետային ծառայության ընդգրկված առաջին կին ռազմական ոստիկանն է։ Դժվարություններ շատ կան, բայց եթե մտել ենք համակարգ, եթե ծառայում ենք, ուրեմն պետք է համարենք, որ մեր մյուս ընտանիքն էլ ստեղ է, որովհետև եթե շատ ժամանակ ստեղ ենք անցկացնում, ուրեմն մեր երկրորդ ընտանիքն է մեր ծառայությունը։ Ծառայությունը սկսվում է առավոտյան ժամը 8-ից, ներգրաված լինելով պարետային ծառայության կարգախմբերում, ենթասպա Արտենյանն էլ մյուսների հետ նախ հրահանգավորվում է զորամասում ստանում օրվա խնդիրները և ըստ բաժանված խմբերի նախանշված վայրերում անցնում գործառույթների կատարմանը։ Այ հիմա դուք էլ մեզ հետ այսօր կշրջեք մեքենայով և կտեսնեք, թե ինչ ծառայություն ենք իրականացնում, ձեր մեջ կտպավորվի, թե մեր ծառայությունը ոնց ենք կատարում առօրյայում։ Եվ այսպես ծառայության պետի թույլտվությամբ մի քանի ժամ մեր նկարահանող խումբը հետևելու է ռազմական ոստիկանության պարետային ծառայության ճանապարհային պարեկների տվյալ դեպքում Մարինե Արտենյանի ծառայողական առօրյային։ Մանկուց երազել եմ, որ դառնամ ոստիկան, բայց չգիտեի, որ կդառնամ ռազմական ոստիկան, ու շատ մեծ պատիվ է ինձ համար ռազմական ոստիկանի համազգեստը կրելը։ 12 թվականից եմ մտել ռազմական ոստիկանություն։ Շատ ուրախ եմ, որ ես այս ծառայությունն եմ իրականացնում, քանի որ համ հետաքրքիր է, համ պատվով կատարում եմ իմ ծառայությունը։ Որոշ քաղաքացիների շրջանում դեռևս թյուր կարծիք կա այն մասին, որ եթե ռազմական ոստիկանը կանգնեցնում է պաշտպանության նախարարության պետհամարանիշով ավտոմեքենա կամ ճանապարհին հանդիպող որևէ սպայի զինվորի, ապա պարտադիր կա որևէ խախտում։ Մինչդեռ Մարինե Արտենյանի խոսքով շատ դեպքերում իրենց խնդիրն այլ է։ Նրանք պարզապես ստուգում են անհրաժեշտ փաստաթղթերի ճշգրտությունը, հետևում զինվորական կարգ ու կանոնի պահպանմանը։ Քեզ բարի ծառայություն, բարի հանգիստ։ Զինվորը, որ մենք քիչ առաջ կանգնեցրեցինք, խախտում չուներ, մենք ուղղակի փաստաթղթերը նայեցինք, ինքը արձակուրդի մեջ էր և այդ արձակուրդային թերթիկը ցույց տվեց, տեսանք, որ ինքը արձակուրդի մեջ էր և իրան բարի արձակուրդ մաղթեցինք, գնաց։ Մնացած բոլոր զինվորներին, որ հանդիպում ենք, իրանց փաստաթղթերը ստուգելով, եթե ասենք գոտի չունի կամ գլխարկ չունի իրականում, արձանագրում ենք մենք մեր թերթիկի վրա և զեկուցում մեր ծառայության պետերին։ Կարգազանցության դեպքեր իհարկե նույնպես հանդիպում են, օրինակ զինվորական համազգեստի կրման կանոնների առանց ամրագոտի մեքենա վարելու խախտումները, սակայն ենթասպա Արտենյանի խոսքով այդ դեպքերի վիճակագրությունը տարեց տարի նվազում է, ինչը վկայում է զինծառայողների ավելի բարձր գիտակցության և օրինապահության մասին։ Զին ծառայության մեջ պետք է լինել կարգապահ, լինել օրինակելի ծառայող, կոկիկ, քանի որ բանակում ամեն ինչ սկսվում է կարգապահությունից։ Այս գիտակցումով էլ յուրաքանչյուր օր նա սկսում է իր ծառայությունը, օրվա ավարտին էլ կատարված աշխատանքների հայտնաբերված իրավախախտումների վերաբերյալ հաշվետվություն ներկայացնում ծառայության պետին։ Մարինե Արտենյանը համոզված է, կանանց ներգրավվածության մեծացումը զինված ուժերի բոլոր ստորաբաժանումներում անհրաժեշտ է և հրախուսելի։ Ռազմական ոստիկանության այս բնագավառը նույնպես բացառություն չէ։ Իհարկե կանայք պետք են բանակում, որովհետև բոլոր տեղերն էլ կան այս ծառայություններ, որ կանայք են պետք, կանայք պետք է օրինակ լինեն մեր տղամարդկանց։ Կանանց ներկայությունը առհասարակ ավելի է զգոնացնում ծառայությունը, ավելի գեղեցիկ է ինձ թվում այդ համակարգը դարձնում։ Ծառայողական հերթական օրն ավարտված է, ժամանակն է տուն գնալ, որտեղ արդեն ոչ թե ենթասպա Արտենյանին, այլ Մարինե մայրիկին ու նաև տատիկին են սպասում ընտանիքի անդամները, որոնք նույնպես վաղուց արդեն սովոր են Մարինեին տեսնել ավելի շատ ռազմական ոստիկանի համազգեստով, քան քաղաքացիական հագուստով։ Քաղաքացիական հագուստը արդեն իմ համար անսովոր է, որ մեկ-մեկ կրում եմ, անգամ որ գնում եմ, ասենք, ինչ-որ մի տեղ հյուր եմ գնում, ման եմ գալի, որ ինչ-որ մի բան նորություն հագնեմ, բայց չկա, որովհետև ամբողջը պահարանում զինվորական համազգեստն է։ Առաջինը, որ տուն եմ գալիս, իհարկե մայրիկիս հետ եմ լինում, հիմնական աղջիկս թոռնիկիս հետ, ստեղ չեն ապրում, իրանց տանն են ապրում, այսօր ուղղակի մեզ հյուրն եկել։
Այնքան են ասել արդեն, որ 7000 տարիքում տատիկ ես, իհարկե զարմանում են բոլորը, բայց արդեն ընկալում են որպես տատիկ։ Պարտանում եմ Մարինեի աշխատանքով, որ գիտեմ, որ ինքը կատարում է իր կողմից բարեխիղճ հաճույքով իր աշխատանքը։ Ես էլ շատ ջերմ ընդունում եմ, որ իմ երեխան, իմ աղջիկս ծառայում է իր հայոց բանակին, հայոց աշխարհին, հայ մարդկանց։ Շատ դժվար է, որ տան մայրը, տան կինը դրսում աշխատում է, զինվորական է, բայց եթե ընդունել ես դա, որ դու որպես զինվորական ես, պետք է ծառայես Հայաստանի Հանրապետությանը, ուրեմն պետք է ծառայել նվիրումով, լինել աչալուրջ, խելացի, ամեն ինչ ըմբռնումով մոտենալ։ Այսպիսին էր մեկ օրը Ենթաս Պարտենյանի հետ, ռազմական ոստիկան, մայր, տատիկ ու պարզապես հայուհի, որն իրան փոխարինելի ու պատվաբեր առաքելությունն է համարում հայրենիքին ծառայելը։ Հովհանես Պարաշյան, Ռուբեն Մնացականյան, Արամ Սիմոնյան, Զինուշ